ինչև է գանք Թեհրան։ Բաքվի վախերի շրջանակում է տեղավորվում Իրանի հավանական վերադարձը նավթագազային համաշխարհային շուկա։ Բաքվում իհարկե իդեմս Իրանի տեսնում են մրցակից եւ պատահական չի, որ Բաքուն եւս շահագրգռված չի միջուկային համաձայնագրի վերջնականացման հարցում։ 44-օրյա պատերազմից հետո մեր տարածաշրջանի ամբողջ անվտանգային ճարտարապետությունը քանդվել է ու հիմա վերաձևվում է։ Եթե մինչև պատերազմը հարցերը լուծվում էին մեծամասամբ Մոսկվայի դրամադրությունների հաշվին, կներեք, ապա հիմա կա Եվրամիություն դիմաց Վրաստան, Թուրքիայի հետ ինտեգրվող Ադրբեջան, Ռուսաստանից գրեթե ամբողջությամբ կախված Հայաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու ՆԱՏՕ-ն ներկայացնող Թուրքիա ու Իրան, որի պատրոնաժով ակտիվ զբաղվում է Չինաստանը։ Ինչպես ձևակերպվեց Փաշինյանը այս նոր իրողություններում Հայաստանը դառնում է խաչմերուկ։ Վերհիշենք Փաշինյանի խոսքերը։ Տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման Հյուսիս-Հարավ նախագիծը ըստ էության մենք վերաձևակերպել ենք եւ դարձրել ենք Հյուսիս-Հարավ Արևելք Արևմուտք նախագիծ եւ մենք հույս ունենք, որ մեծ տեմպերով այս նախագիծը կիրականացնենք։ Ըստ էության սա նշանակում է, որ այդ ճանապարհի ճյուղերից մեկը նկատի ունեմ Հյուսիս-Հարավ Արևելք Արևմուտ, կամ եթե կարճ ասենք հայկական խաչմերուկի ճյուղերից մեկը կկապի Հյուսիսը Հարավ, այսինքն ըստ էության Հայաստանի Հանրապետությունից դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն, մյուս ճյուղը ըստ էության Ադրբեջան, Հայաստան և հետագայում դեպի Թուրքիա, Նախիջևան, Թուրքիա, և մենք այս նախագիծը տեղավորում ենք ահա այս ընդհանուր կոնտեքստում։ Իրապես խաչմերուկ է, բայց պայթյունավտանգ։ Ինչևէ, ինչ են կարծում այդ մասին մասնագետները, քիչ անց ավելի շուտ հենց հիմա կապեմ հաստատելու իմ գործընկեր քաղաքագետ Արեգ Քոչինյանի հետ։ Պարոն Քոչինյան, դուք ինձ լսում եք։ Լսում եմ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ, որ ժամանակ գտաք եւ ուղիղ կապի դուրս եկաք։ Պարոն Քոչինյան, նախ եւ առաջ հասկանանք, այս ամբողջ միջուկային քեյսը ու մեր ամենաշատը անհրաժեշտ, ով Իրանին համոզեց, որ Իրանը կարող է ունենալ միջուկային զենք, օգնեց դրանում եւ վերջում Իրանի գլխին ջարդեց այս երկարատև տարիներ շարունակ տևող պատժամիջոցները, խնդրեմ։ Գիտեք, ընդհանրապես 21-րդ դարում եւ 20-րդ դարում շատ հաճախ ամենախոշոր աշխարհակաղակական գործընթացների եւ ամենախոշոր աշխարհակաղակական խնդիրների հետեւում պետք է գտնել եւ պետք է փորձել գտնել էներգակիրների ու այդ էներգակիրները փոխանցելու մեթոդներն ու ձևերը։ Կարծեմ, այստեղ բացառություն չէ նաեւ Իրանը։ Իրանը բնական այլընտրանք է Եվրոպայում գոյություն ունեցող, ուրեմն, էներգետիկ համակարգի, այդ էներգետիկ համակարգի աղբյուրներին, այսպես ասենք, հա։ Եվ թե ինչքանով կձգձգվի իրանական միջուկային թնջուկը, այդքանով եվրոպային էներգիա, իսկ ավելի կոնկրետ ածխաջրածնային, ուրեմն հիմքով էներգիա, ուրեմն դրամադրող ուժային կենտրոնների խաղը կմնա ըստ էության մոնոպոլիստական։ Երբ որ մենք սա հաշվարկում ենք եւ սա գիտակցում ենք, բնական է դառնում նաեւ հաջորդ, ուրեմն, ռելյուտությունը, որ այդ ուժային կենտրոնները անելու ամեն ինչ, որպեսզի իրանական ընդյուկը միջուկային երբևիցե չավարտվի։ Եվ գիտեք, վերջին հայտարարությունները, որոնք որ մենք տեսնում ենք Ռուսաստանում, Ռուսաստանի կողմից կապված միջուկային ընդյուկի հետ, սրա հավելյալ արհավաչյան են դառնում։ Ըստ էության, ինչ է ասում Ռուսաստանը, ամբողջ ջուրը մաքրենք, հա, ստացվում է, որ Ռուսաստանը անելու է ամեն ինչ, որպեսզի միջուկային թնջուկը կամ չլուծվի, կամ լուծվի ոչ իհաշիվ Ռուսաստանի։ Ինչ է սա նշանակում։ Եվ Ռուսաստանը ասում է, որ իր շահերը Իրանի հետ կապված չպետք է ոտնահարվեն եւ այնտեղ սանկցիաները չպետք է վերաբերվեն, ուրեմն, ռուս-իրանական հարաբերություններին եւ Իրանի post-sanction գործնեությանը։ Սա հետիչապով նշանակում է հետեւյալը, որ Ռուսաստանը կողմ կլինի միջուկային թնջուկի, ուրեմն, լուծմանը միայն այն պարագայում, եթե չստեղծվի այլընտրանք ռուսական գազային եւ նավթային, ուրեմն,
pașarnerii, e dran sănuțmană europain, sa haitin ce acum Nabucone. Ai băgut mă rog să fac mi termin, ha? Nabucon vorbet că micina se aici, e vremen iraniți, gaz mata care are și europain, e vorășat meț hagea buțeam, vremen bavacanin băgută. Asta e mea chițavel. Vremen, voci în șațvel, este uțeam neță reghile. Hima, masna vor apes Bidenii, e euromiuțean, hai dar aruțiunere hașpea. Mi-a spus că în pe Sărajar, în vremen, rusacan naftiți, gaziți, evațhiți, isc european, arten ai stari plana volume, nevazețnel de la Nercrumă, vațun ciorstul Kosov, isc mișe vierpazar, iar sunt avacan în Tanra pe Sărajar, Sărajar, vel, da, ai island drank energetic, dar nu mai avelic în actual. E verceapes, e pe ce pet că moronal vor, urenac, petuțiune vor, vor, ăsta e ce așa agărgărvață, e unii potențială iranin, uremen, voroșache ajacțuțiun su sa beren, iș miciu ca intră la grirea ca națman gorțun, dreanobisc tapale lov, ăsta e ce hânghiachi formată, e iranii miciu ca in, este tânjuchi luțman gorțun tață, rusa stane. Ai simt că în mică omiță rusa stane, unii nepatac, vorbesc cam e scântire, e pe vițe ce luțvi, cam e te luțvi ce luțvi rusacan șaheri hașmin, ai simt că e am cam irană bațfume, apa irană și pet că e unena gazamuh de pe Europa, sau un sos nepataca in daștum, mi-a scos mijocnerii daștum, în rusa stana în ierchine, vor avea un ache iranin ajaccelu, în vorum ghite, în cet ajaccelu, parte din ce vor, ajaccea în cam, vor irană unena miciu ca in uremen zeng. În rabură ajaccelu în cam, vor irană mecal aracani, e pe iranțele în voce vorbi, uirenc ce gânan, ai tici apă pe nuțul nărim, vor arăci argument. Iranii, europacan, e american, cohmerea, am avut asta în apă. Da, iranii, mișcă în țelagri, ce ar pune. Ai să ia vor amena pe tangavur, banne, rămân iranacan, în jucăie ca față. Ismes, ai să ameni meci, terievăs, heta cărtire, e nicevi mai rușa, heta cărtire, iranii batsman în arabuluți. Vor avea ai pata aici, că vor să stăuți în haită, vedem. Drea luțumneriți mecă că dinerea eu irani bați felă, e ait nor energetic uremân, e ca nu spați căneri zeva vorman meci, aia asta ni masnac suțiune. Vor ait nici apă că bere te am, dar puțin mai cartă chi barsați mană, ci și așa că în canavar, scala așa că de pune, iar că dacă veri avea de altă acțiuneri, e tot așa ca în bavacan luțumneri. Pan Kochinyan, տեսեք, այժմ խոսվում է Հյուսիս հարավի վերականգնման մասին, վարչապետ Փաշինյանը վերաձևակերպել է, խոսքը Հյուսիս հարավ չի արդեն, առավել կարևմուտք է, մեծ խաչմենուկ է անվանում, այլևս այդ մեծ նախագիծը, զուգահեռաբար տեղի ունենում ռուս-ուկրաինական լարվածությունը, տարածաշրջանը վերափոխվում է մեր վերջին 44-օրյա պատերազմը, եւ ինչ է ստացվում, որ այս պահի դրությամբ ամերիկան ամեն բան անում է շտապողականություն ցուցաբերելու եւ ի վերջո համաձայնագիր ունենալու։ Դուք ինչպես արդեն նշեցիք, ես ավելի վաղ էի նշել, որ Ջո Բայդենը հայտարարել է ի վերջո, որ հրաժարվում է ռուսական նավթից եւ գազից։ Այս դեպքում ինչ է տեղի ունենում։ Տպավորություն է, որ այս ամբողջ գործընթացը շատ վաղուց արդեն պլանավորված էր, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ տևական ժամանակ Իրանին պահեց պատժամիջոցների մեջ, եւ սա Իրանին իրականում շնչելու լավ հնարավորություն է տալիս, եւ Իրանը իրականում մեծ պատրաստակամություն ունի այդ համաձայնագիրը ի վերջո իրականություն դարձնելու եւ բնականոն տնտեսական կյանք մտնելու։ Մենք դրանից շահում ենք ինչ, ունենք տարածք, որով կարող ենք թույլ տալ գազատան անցկացնել եւ Վրաստանով Սևծովով հասցնել Եվրոպա։ Սա որն է այս դեպքում լինելու այն, այսպես ասենք, լավագույն օգուտը, որ մենք քաղելու ենք, եթե Իրանը ի վերջո կարողանա այս համաձայնագիրը կնքել։ Այո, լավագույն օգուտը, որ մենք կարող ենք քաղել, ինչպես ես ասացի, դա էներգետիկ նոր ենթակառուցվածքների ծավալմանը մասնակից դառնալն է, բայց դրա համար մենք պետք է ոնց որ ասած մեր տնային աշխատանքը անենք, իսկ մեր տնային աշխատանքը դա ուրեմն մեր հարևանների հարաբերությունների կարգավորումն է։ Առանց հարևանների հետ հարաբերությունները կարգավորելու փորձել մաս կազմել այս նոր էներգետիկ ուրեմն համակարգի, դա այն պայթյունավտանգ տարբերակն է, որի մասին ինչ առաջ խոսում ենք, որտեղ Ռուսաստանը բնական է ամեն կերպ փորձելու է խոչընդոտել ուրեմն նման ենթակառուցվածքների կառուցումը, իսկ Հայաստանի պարագայում այդ խոչընդոտումը առաջին հերթին ուրեմն Ադրբեջանի և Թուրքիայի գործողությունները կարող են լինել, կամ ռուսական թողտվությամբ, կամ ռուսական ուրեմն կուլիսային պայմանավորվածությամբ։ Այսպիսով, եթե մենք ուրեմն ունենք մտապատկերում այդպիսի ծրագիր, որ մենք ուզում ենք մաս կազմել նոր էներգետիկ համակարգի
ինչը կարծիքով էական փոփոխություն կբերի թե Հայաստանի տնտեսական կյանքի, թե Հայաստանի ընդհանրապես անվտանգության, որովհետև այդ եթե գազամուղը կառուցվում է, ապա այդ գազամուղի անվտանգությունը դառնում է թե Եվրոպայի եւ թե Միացյալ Նահանգների համար կարևորագույն մի էլեմենտ, հա։ Եվ թե քաղաքական անկախության առումով է դա բավականին լուրջ խաղակարդ դառնում։ Բայց նորից այդ գազամուղը կարող է կառուցվել նաեւ այն պարագայում, եթե տարածաշրջանը ավելի շուտ Հայաստանի շուրջ իրավիճակը փոքրի շատ է կանխատեսելի եւ խաղաղ։ Սրա համար նորից եմ կրկնում, մենք պետք է կարողանանք մեր մեջ բավականաչափ քաղաքական կամք եւ ուժ գտնել հարաբերությունները կարգավորելու համար Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Ոն քոչյան, քիչ առաջ մենք Թուրքագետի հետ էինք տաղավարում զրուցում եւ պարզ դարձավ, որ խոշոր հաշվով Հայաստանը որպես այդպեսին որևէ վտանգ Թուրքիայի համար չի ներկայացնում եւ հարաբերություն լինի Հայաստանի հետ թե չլինի, Թուրքիայի կյանքում ոչինչ չի փոխվելու։ Կա պլան մաքսիմում ստեղծել այդ արդեն ծեծված պանթյուրքական համակարգը, որին անհրաժեշտ է պարզապես ցամաքային ճանապարհ։ Իդեպ այդ ցամաքային ճանապարհը անցնում է Սյունիքով, բոլորն են դրա մասին խոսում եւ պատերազմի ժամանակ էլ վստահ եմ հիշում եք, Իրան հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունային կարմիր գիծն է, որը Իրանը փորձելու է թույլ չտալ որևէ մեկին հատել։ Մենք կարող ենք այս պահին արձանագրել, որ Սյունիքը Հայաստանի աշխարհակաղակական կշռի ամենա մեծ մասն է կազմում եւ հենց այո է, հենց այդ տեղով են անցնում Հայաստանի բոլոր շահերը, այսինքն այդ բոլոր ճանապարհային ենթակառուցվածքներ, նավթագազային ենթակառուցվածքներ, պանթյուրքիզմի գաղափար, դա այդ ողնաշար կոչվածի ի վերջո դառնում է տեսանելի։ Այն որ Սյունիքը Հայաստանի ռազմաքաղաքական ամենակարևոր հատվածն է եւ առանցքն է ստեղության տարածաշրջանի, այն առումով, որ բոլոր հետաքրքրությունները այսպես թե այնպես անցնում են Սյունիքով, դա մենք նորություն չենք բացահայտի ուրեմն նման նշանակով, բայց միևնույն ժամանակ, գիտեք, ես չեմ համաձայնի այն տեսակետի հետ, թե Հայաստանը բոլոր բարեկաներ կարևոր վտանգավոր չէ Թուրքիայի համար։ Հայաստանը կարող է Թուրքիայի համար, ըստ էության Հայաստանը ունի երկու տարբերակ, հա, թե Թուրքիայի աչքերով մենք նայում ենք։ Մեկը դա այն ճանապարհն է, որով մենք ինչև է սպահաստեղության գնում ենք, դա ռուսական ֆորպոստի վերածումն է, հետասեթե ուրեմն խորանալով ռուսական ինտեգրացիոն փորձքի մեջ ի վերջո Ռուսաստանի մի մաս դառնալն է, ինչը նշանակում է, որ Թուրքիան իր սահմանների մոտ ունենում է մի տարբերակով ռուսական ֆորպոստ, մի տարբերակով ընդհանրապես Ռուսաստանի մի մաս։ Մյուս տարբերակը, որը դեռևս հնարավոր է, դա Հայաստանի հավերժական նեյտրալիտետի տարբերակն է, որը մեզ թույլ է տալիս ուրեմն զրո խնդիրներ ունենալ հարևանների հետ եւ մեզ թույլ է տալիս էականորեն նվազեցնել թե ռուսական ազդեցության աճի տեմպը եւ թե ռուսական ազդեցությունը ընդհանրապես։ Ես կարծում եմ, որ Թուրքիան շատ ավելի ձեռնտու տարբերակ է նեյտրալ Հայաստան ունենալու սահմանների մոտ, քան ռուսական ֆորպոստ Հայաստան ունենալու սահմանների մոտ։ Հիմա այս սրան ես նաեւ կգումարեմ իմ մի փոքր թերահավատությունը կապված հայ գիտական շրջանակներում բազմիցս արծարծվող այդ պանթուրքական ծրագրերի հետ Թուրքիայի կողմից ուրեմն կառուցվող կամ իրացվող եւ մասնավորապես դրա ցամաքային կապի կետին։ Գիտեք, մենք այլևս այնպեսի աշխարհում չենք ապրում, որտեղ որ դերությունները իրենց ազդեցությունը գործածելու համար պարտադիր պետք է ունենան ուրեմն ցամաքային կապ որևէ մեկի հետ։ Միացյալ Նահանգները ամբողջ աշխարհում ունի ազդեցություն որևէ մեկի հետ, ըստ էության բաց Մեքսիկայից եւ Կանադայից սահման չունենալով, հա։ Եվ վերջապես ճանապարհի հետ ինչ գումը։ Այդ ճանապարհները շատ տարբեր կարող են լինել։ Ճանապարհները կարող են թունելային լինել, այդ ճանապարհները կարող են էստակադայի տեսքով լինել։ Այդ ճանապարհը ուրեմն ինչ-ինչ կարգավորումների պարագայում ես վստահ եմ, որ ճիշտ աշխատանքի պարագայում մենք կարող ենք հասնել նրան, որ լինեն Հայաստանի ամբողջականության տակ։ Այսինքն մեր կղզիադնալու մտածողությունը ժամանակն է վայր, որ դա ճանապարհ է ոչ մի տեղ, դա ճանապարհ է, որը մեզ ի վերջո տանելու է դեպի Ռուսաստան, եւ ռիսկերը ճիշտ գնահատելով, ճիշտ աշխատելով, այո, այդ հայկական խաչմերուկի բանաձևը պետք է աշխատացվի, բայց նորից եմ ասում, դա ինչքան որ իր մեջ հնարավորություններ է պարունակում, երբ մի քանի անգամ ավել իր մեջ վտանգներ է պարունակում։ Եվ այդ վտանգները պետք է մշտապես, ուրեմն, այդ ռիսկերը պետք է մշտապես ճիշտ գնահատել, ճիշտ կառավարել եւ դրանց հետ աշխատել։
Ban Kochian, im yezrapakich hartsə. Tesek, shatere dzes het Hayastanum chen hamadzayni, aselov vor et pantyurkizmə bnavel mtatsatsin inchvor ban chə yev Turkian irapes sankutsyun uni kapel kam darnal tyurkakan tyurkalezu petutyunneri arantskə yev hashvi arnelov Hayastani tntesakan, razmakan yev khagakakan hnaravorutyunere khoshor hashvov Turkiayi hamar vochinch chə linelu shat arak integrel Hayastana yete et bats yev neytral tarberaki masin enk khosum integrel Hayastana ir քաղաքական համակարգի մեջ եւ այդպիսով առանց որևէ կրակոցի վերցնել Հայաստանը ձեռքի եւ թևի տակ։ Սա վտանգ չեք համարում, ամեն դեպքում համարում եք, որ Թուրքիան դրական վերաբերմունք ունի Հայաստանի նկատմամբ եւ ինքնին ամեն բան անում է, որ կարգավորի հարաբերությունները։ Ես գիտեք, ընդհանրապես որևէ պետության կողմից, որևէ պետության նկատմամբ դրական կամ բացասական վերաբերմունքի կատեգորիաներով չեմ մտածում, դա ինֆանտիլ մտածողություն է։ Ցանկացած պետություն ունի իր շահերը եւ ցանկացած պետություն պետք է այդ շահերը կարողանա սպասարկել հնարավորինս լավ ձեւով։ Հիմա այն մարդիկ, ովքեր որ գտնում են, եթե մենք հարաբերությունները կարգավորում ենք Թուրքիայի համար, ոչինչ արժանալու Հայաստանի տնտեսական էքսպանսիան պայմանական ասած, ըստ էության չեն հասկանում ինչ է նշանակում պետություն։ Պետությունը կարող է տնտեսությունը պաշտպանել ամենատարբեր օրենսդրական ակտերով։ Թուրքիայի հարաբերությունների կարգավորումը չի նշանակում Թուրքիայի օրինակ համար մաքսային միության ստեղծում, հա՞, որ ցանկացած թուրքական ապրանք կարող է անխոչնդոտ եւ առանց ուրեմն մաքսաթուրքի մտնել հայկական շուկա ու դեմտով այսպես գիտեք մարդակցությունից դուրս թողել հայկական արտադրանք։ Պետությունը ունի իր տնտեսությունը եւ իր շուկան պաշտպանելու ամենատարբեր գործիքակազմերը, եւ եթե մենք այդ տրամաբանությամբ առաջնորդում ենք որևէ ուժեղ պետության, որևէ ուժեղ տնտեսության պետության հարևանությամբ գտնվող ավելի նվազ կամ ավելի փոքր կամ ավելի միջին պետություն ու տնտեսություն ունեցող պետություն, իր սահմանները պետք է բոլորը փակվային։ Սա աբսուրդ է, հասկանում եք, այս մտածողությունը ինքը աբսուրդ է, որովհետև նորից եմ ասում, սա պետության դերի ամբողջական ուրեմն մերժումն է, այսպես ասեմ, հա՞։ Իսկ ինչ վերաբերվում է ուրեմն այդ Թուրքիան, որ ուզում է մնացալ թուրքական աշխարհի հետ կապնվելու այդ ծրագրին, անկա ես նորից եմ ասում, ես ունեմ բավականին լուրջ ուրեմն թերահավատություն այդ թեմայի շուրջ, բայց անգամ եթե մենք դարձնում ենք այդ ծրագրի, որը ծրագիր իրական է, ինչի ենք մենք մեր վրա վերցրել այդ ծրագրի սեպը հանդիսանալու այդ սուրբ առաքելությունը։ Ինչու օրինակի համար թուրքական աշխարհը չի ուզում Վրաստանով միանալ կամ Իրանի հյուսիսով միանալ, ինչի ուզում հենց մեր մոտով միանալ։ Մենք էլ որոշել ենք, որ մենք այդ ահռելի այդ ծրագրի, այդ բազմամիլիոնանոց, 100 միլիոնանոց ուրեմնությամբ ծրագրի մեջտեղ այն սեպն ենք, որը որ պատվիր պետքա դերս շարժու դեպի մնա։ Այ այդ սեպի ինքնա ճանաչումը, այդ սեպի ինքնորոշումը ինստում է մոտապես խնդրի կեսն։ Ոն Քոչինյան, ամեն դեպքում, երբ մենք խոսում ենք տնտեսական քաղաքական էքսպանսիայի մասին, մեր դաշնակիցը անվանենք դա այդպես, թե չանվանենք, ամեն դեպքում այդ էքսպանսիան իրականացրել է եւ այս պահին Հայաստանը իրական կապացության մեջ է գտնվում առաջին հերթից Մոսկվա, առաջին հերթին Մոսկվայից։ Այսինքն դա անհավանական համարել կարծում եմ շատերը նաեւ չեն համաձայնի։ Եթե դա կարողացել է անել Մոսկվան, ինչու՞ չի կարողանել Անկարան։ Դա կարողացել է անել Ռուսաստանը, որովհետև Հայաստանը տարիներ շարունակ տապալել է, Հայաստանի տարբերությունը տարիներ շարունակ տապալել է իր ամենակարևոր դերը երկրի ներսում տնտեսության շուկայի բնակչության ապահովում անվտանգությունը, իսկ տապալել է այդ հարցում, որովհետև ամեն անգամ եւ ամեն այլընտրանքի մեջ ընտրել է թվացial անվտանգությունը, զիջելով ինքնիշխանությունը։ Այ հասկանում եք, բացատրել Ռուսաստանից մեր կախվածությամբ հավանականությունը, որ նույնը կարող է պատահել, այդ մեթոդաբանական սխալ է, որտեղ մենք Ռուսաստանից հայտնվել ենք այս կախվածության մեջ, որտեղ մենք ամեն ինչ զիջել ենք Ռուսաստանին դրամաբանությամբ, որ Ռուսաստանը մեզ պետք է պաշտպանի Թուրքիայից։ Այսինքն, եթե մենք այսպես փորձեմ ձևակերպել այլաբանորեն, մենք փորձում ենք մի մարտակերից մյուս մարտակերի բերանում պահել, ինչը աբսուրդ է։ Հորի Ոբան Քոչինյան, չափազանց շնորհակալ եմ ձեր դիտարկումների եւ մեկնաբանությունների համար։ Ես մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել քաղաքագետ Արեգ Քոչինյանի հետ։ Մենք շարունակում ենք հաղորդումը։